პატივცემულოს სტუმრობო. მე ვარ თინათინ დულალიძე. ცხოვრობ ისევე როგორც თქვენ, ძიურ საქართველოში. Որպեսի հասկանալի աբարերը ես կփորձեմ թինաթինի բարերը թարգմանել։ Ողջույն թանկագին ծնողներ, ուսուցիչներ, աշակերտներ, հարգարժան հյուրեր։ Ես թինաթին Դուլայիձեն եմ, ապրում եմ ինչպես եւ դուք արևոտ Վրաստանում։ Սակայն Սոփիո Ռուկազը ერთი պատარა წერტილია, მაგრამ სილამაზით ბევრი ქვეყანა ვერ შეედრება. Ак ცხოვრობს უძველესი ქართველი ხალხი, სომეხ ხალხთან ერთად. დიახ, ქართველი და სომეხი ხალხი ერთ-ერთი უძველესი ერი ვართ მსოფლიოში. დიდი კულტურისა და ტრადიციების მქონე ერი. ღმერთმა გვარგუნა ერთ მიწა-წყალზე ცხოვრება. Վրաստան աշխարհի քարտեզի վրա մի փոքր կետ է, բայց գեղեցկության գրեթե ոչ մի երկիր չունի. Այստեղ ապրում են ամենահին վրաց ժողովուրդը, հայ ժողովուրդի հետ միասին։ Այո, հայ և վրաց ժողովուրդը հնագույն ազգերից են աշխարհում, մեծ կուլտուրա և ավանդույթներ ունեցող ազգ։ Աստված տա, որ դարեդար շարունակ այս ազգերը ապրել մեկ հող ու ջրի վրա։ Չէ սոմեխի խար, դա մեկ հարթվելի։ Օրն ու շվելի վար, ერთի միծածլիս, ერთի մթիսա դա, ერთի բարիս։ Դու հայ ես, ես վրացի, երկուսը զավակ, մեկ հող ու ջրի, մեկը սարի, մյուսը դաշտի։ Այս օրը մեր համերգ, Վրաստան գեղեցիկ, վերվում է հայ և վրաց, ժողովրդի անկերության։ Ախա Դավիթ Զորյանի ցագուկիտխոս լեք Սակարթելը։ Ja, ja, ja. Oh, du kannst einfach einfach nicht haben. Ich kann nicht.